Մեն մարդիկ, այդ թվում եւ Աշոտը, ով թուրքից չի թաքնվել, թուրքի փսրնքից չի կարող թաքնվի։ Ու ընդհանրապես այս անհեթեթությունները ինչտեղի են ունենում, հերթական անհեթեթություններն է, որովհետեւ սա կոնկրետ էլի փաստմանն է, որ բոլոր նրանք, ովքեր պատրաստ են դիմակայել թուրքին եւ խանգարել թուրքի պլաններին, այդ մարդիկ մարդկանց մաքսիմալ փորձում են հետապնդումներով եւ կալանքներով փակել։ Եթե նկատել եք, կալանքի տակ գտնվելով եւ գիտեք, հիմա որ տեսնում եմ ինչ է տեղի ունենում հերթական կալանավորումները, նմանվում է այդ 36 թվի, 18 թվի, 15 թվին, երբ որ հայ մտավորականության, ռազմական գործիչներին, բժիշկներին, բոլորին ձերբակալում էին, ոնց որ հիմա երբ ձերբակալված է մեր Արմեն Չարչյանը։ Լավ, ենթադրենք, վերցնենք հասարակությանը, խաբում են այն հոդվածներով, որ Աշոտ Մինասյանը եւ Աշոտի նման մարդիկ, տղաները, ռազմական փորձ ունեցող մարդիկ, խանգարում են, կարող են ռազմական հեղաշրջում անելու այդ անհեթեթ ինչ-որ հոդվածներով եւ մնացած սպառնալիքներով։ Բա բժիշկ Չարչյանը ինչ էր անելու։ Այսինքն բժիշկ Չարչյանի դուրս մնալուց Աշոտ Մինասյանը, եթե կալանավորված չի դուրս է մնում, ինքը թաքնվում է ճակերտների մի սրանց պատկերացումներով իբր թե վանից, հա, իրանց հետապնդումներից, բա Չարչյանը ինչ էր անելու, բուժելու էր, բժշկելու էր մարդկանց, դրա համար են։ Ես ի նկատի ունեմ, դրա համար էին իրան ձերբակալը, այսինքն հասարակությունը պետք է հասկանա հետևյալը, որ ստեղ խնդիրը Աշոտ Մինասյանի եւ անձերի մեջ ոչ թե քաղաքական իրենց իբր թե հիմնավորումներն է, որ խոչընդոտում են եւ խանգարում են կամ վտանգ են ներկայացնում, այլ այդ մարդիկ են, ովքեր պաշտպանում են մեր երկիրը։ Այդ այն մարդիկ են, ովքեր խանգարում են իրենց, որտեղ դա տեսակ է, հայ մարդու տեսակ է, ազնիվ մարդու տեսակ է, պայքարող մարդու տեսակ է, մտավորական է, ուժ է, ինքը այդ մարդկանց պետք է անպայման կալանավորել, անպայման հանել, այդ մարդիկ պետք է չլինեն, այդ խոչընդոտը պետք է վերանա։ Իսկ ինչի է վերանում, պարզ պատճառով, որովհետև քանի էս թուրք պանթուրքիստական էս ծրագիր իրականացնողները դեռ իշխանության են, նրանք եւ թուրքերի էս պանթուրքիստական ծրագրի իրականացման երաշխավորներն են։ Եվ երբ որ այդ տեսակի մարդիկ, այդ թվում նորից եմ կրկնում Աշոտ Մինասյանը, ով որ Սիսիանում ունենալով բավականին մեծ հեղինակության, Սիսական ջոկատի հրամանատարը լինելով, անցնելով պատերազմը, անցնելով այս երեք պատերազմները, ինքը կարողանում էր երրորդ պատերազմի ժամանակ, ի դեպ Աշոտը երկու վերջի պատերազմները մասնակցում էր իր որդու հետ, իր որդիների հետ, եւ հասկանում եք, ստացվում էր հետեւյալը, որ ես մարդիկ ունակ են հավաքելու պաշտպանական ջոկատներ եւ կարողանալ պաշտպանել երկիրը, պաշտպանել Սյունիքը, որը նորից եմ կրկնում, հա, երկրորդ կարևորագույն թիրախն է դարել Արցախից հետո թուրքերի, ցեղասպան թուրքերի, եւ որի երաշխավորը այդ իրականացման ծրագրի իրականացման երաշխավորը այսօրվա այս իշխանազավթերն են, այդ հանձինս Նիկոլ Փաշինյանի, հա, Նիկոլի։ Հիմա իրենք դրա համար այդ տվերքին մաքսիմալ պահելու են, կամ միջև կալանքի վերջ, միջև գործընթացի, իրենց ծրագրված գործընթացի վերջը, կամ միգուցե եւ բաց թողեն այն ժամանակ, երբ որ արդեն պատերազմը 5 պակաս է դառնում կամ արդեն մարտական գործողություններ են սկսում, որով եւս վտանգ են ոչ միայն այդ տվերքի կյանքը, այլ այդ տվերքի հետ միասին մնացածի կյանքը։